plein de boutins de pouvoir exhuméré, épouvanté, décédé, éjecter cette décision enclume qui me consume, consolider, concorder, couronne étrelonnée, déporter, désolé, désogné, travers mes larmes, amené à des gens indéfichus, déçus, plein désarmé, je sens comme excédé par tous ces événements qui me consument et déçus. Je n'arrive pas à me sentir loin de toi. Ton souffle me souffle, trop inspirante, ni contravention, invention, jamais imaginée, réalisée, tellement bon et puissant, je me sens réanimé de moi. Mon cœur, toi, tu sauras jamais à quel point tu te demandes cette souffrance s'évacue, évolue, incurable, infeste, destin controversé, ma destinée, itinéraire dérivé, dérobé, déliré, de ton absence, ta présence est innée au désir, besoin sans relâche. Je me consume dans des contradictions, incensions usurpées, des visages dépités, défragilisés, dérobés, dégrafés, dérobés, imbibés, mon mal-être, dans offensé, souffrance, qui repense à mon offense, quitté par l'adolescence, je me sens énuméré dans de tristes décors désolants, désappropriés, priorités parfois dégénèrent. Englouti, défilé, égorgé, guillotiné, égrillé, destin infect, défaite, inceste, restant défendu contre toutes ces exubérances, je cogite, irrité, déradié de la réalité, décrassé, dolbé, décalqué, claqué au sol, soulevé seulement, impitoyable mouvement, tourbillon dans l'Orient. Une haine dévastatrice des rois morts sur cette forêt s'assassine au bout de ma plume, bref, cru, assure, vécu, assaut, surface, ta face. Me fondre à chaque fois que je te vois. Ta voix m'inspire autant magnificence, coïncider, consignée, contraignante, pétrifiante, délire, désir de bonheur, je souffre, sourire, souffrir, surgir, surprise, surduplé, quadruplé, dépeuplé, dépistolé, défiolé, différent, complète, autant des constipés, considérés, consolés de cette concordante, étrangle, sol, sable de blessés sensibles, reversés et atteinte au profond de moi, cette douleur arrachante, déchirante, compative, comportante, consolidée, sonsée, consolidée, secouer le temps qui veut aller de l'avant, d'avancer autrement, s'emparer, effondrer, effroyable, terrible endroit que j'allais, je ne me revoir, de me virer aux chambres rêve. Antial Butin Vorpesi Karoganam Vaketsnel Vaki Mavan Amar Vorpesi Durs Shipretem Ais Alat Sanki Koshi Vorn Ins Upatsotuyune Anum Amakumu Belu Amadzainutian Tagi Kortsakelu Tegavat Amayi Tezonir Im Dari Art Unk Neri Mijov Markat Antial Yastsap Vat Yev Tsavalioren Zinat Ap Vat Zarant Nuinisi Kortsa Drelu In Sparog Yev Yatsap Vat Sir Bolor Iradartuneri Cem Karog Kartses Kezanits Eru Sgal Gvo Shukshi Vashat Vokeshnum Inziem Vochel Akasatian Guti Yerbekchi Patkerat Num Aitkan Laviev Azor Gitaxel Vor Ins Verakenzadnat Nume Ins Sirtis Yev Duk Yerbek Ches Imana Te Vorkovnanov Yes Zar Manum Ivor Ais Tsavi Veratzvel Yes Tarmana
նալով անվանած շակատագիրի ոգելու համար ձեր բակչի տակ ցնելու ցանկություն ունենալու իմ շակատագիրի սաղանց անք ձեր ներկայությունի և առանց ապակելու նազատվելու իմ կարիքի ես ու պաթոսում եմ ինձ ամակտանիշի կեգակցկյուրում յուզուրպեր օգտագործողի մեջբերում եմ ուսակապ անելու համար գոգանալի անջատել իմ զգեստի իմ հիվանդությունն իմելու համար դու ինձ երթասաշային վիրավորանք մտածիր իմ վիրավորանքը իմ մասին ոչ թե լադոլեբեք ես ծաղկում եմ ինձ թքուն դեկորով ամայի ծակոտություն առաջնահերթություն եմ տալիս շակատագիրի այլասերված կեգացյուրված քայթառակ վարակ անքնա վնասվածքների անգույցան տոնից վաճառաբանել իր ամբողջությունից ես ենթադրում եմ իրականացնել իրականության դաժան իրականությունից կյանքի հայվել ապտակ վերածնել միայն անքնաշարժումի հետևելով լորիոնում իմ կյանքի վերջում սպանված թագավորի ավերված հաշուկի որի կարճ ժամանակում սպառվել է իմ կյանքի վերջում պրի Աստծո ես սրևայի մակերեսով սրևայի ձեր դեմքի ես գնում եմ յուրաքանչյուր հավատքի մեջ որ տեսնում եմ որ քո ծագեցի ինձ ոգեշնչում է այն մեծ ամբավ ամաքություն որ ստիպում է զգալի երջանկության զսպիչի ցանկանալ զսպատալ թառափում զարմանք Կարապաչիկ թե պոպոտո դեպիստոլացե դեֆիլոատ զարված ամբողջական քանի որ շատ որկապ շամաքշմվում է այս ամաքշուշ տարօրինակությունից կշտված օրգրիշի միջև քյորի ներսում այս արցունք աբեր ցավի պոկում է քայքայվող կոմպակտ վարք ագիծի ամաքմվելով սոնցեր մկից առիժ ծնծման ժամանակի ով ուզում է առաջ գնար ակարակ դեպք ում առանց փուկռուն փլուզման սարսափելի սարսափ որին ես նախաշձում եմ և ես կյանքում չեմ տեսնում որ դեսիզրուար դեզիրան երազում է զերծ մնալ